Մեթյու Հենրի, ամենօրյա ընթերցանություն, օր հուլիսի 27։ Ես ուրախ եմ, որ Տերը լսեց իմ ձայնը և իմ աղաչանքը։ Սաղմոս 116-րդ գլուխ առաջին խոսք։ Մենք բազմաթիվ պատճառներ ունենք Տիրոջը սիրելու համար, սակայն նրա սիրառատ ողորմությունը մեզ առավել խորն է հուզում, երբ նա ազատում է մեզ մեծ նեղությունից, երբ աղքատ մեղավորը գիտակցում է իր իրական վիճակը և վախենում է, որ շուտով կընկնի Աստծո արդար բարկության տակ, նրա սիրտը լցվում է նեղությամբ ու ցավով։ Բայց թող այդպիսի մարդիկ աղաղակեն Տիրոջը, որ նա փրկի իրենց անձերը և նրանք կտեսնեն, որ նա ողորմած է և հավատարիմ իր խոստմանը։ Ոչ նրանց անգիտությունը, ոչ էլ նրանց մեղավորությունը չեն խանգարի նրանց փրկությանը, եթե նրանք իրենց ամբողջ վստահությունը դնեն Տիրոջ վրա։ Եկեք բոլորս Աստծո մասին խոսենք այնպես, ինչպես ճանաչել ենք նրան, և միթե երբևէ նրան այլ կերպ ենք ճանաչել, քան արդար և բարի։ Նրա ողորմությունների շնորհիվ է, որ մենք չենք կորչում։ Թող բոլոր նրանք, ովքեր աշխատում են և ծանրաբեռնված են, գան նրա մոտ, որպեսզի հանգիստ գտնեն իրենց հոգիների համար, և եթե որևէ կերպ հեռանան այդ հանգստից, թող շտապեն վերադառնալ հիշելով, թե որքան առատորեն է Տերը բարություն արել նրանց հանդեպ։ Մենք պետք է մեզ պարտավորված համարենք քայլելու այնպես, կարծես մշտապես նրա ներկայության մեջ ենք։ Մեծ ողորմություն է, երբ մարդը պահպանվում է, որպեսզի չափազանց մեծ վշտի մեջ չընկղմի և չկործանվի։ Մեծ ողորմություն է նաև, երբ Աստված բռնում է մեզ մեր աջ ձեռքից, որպեսզի փորձառության ժամանակ չհաղթահարվենք և չընկնենք։ Բայց երբ մուտք գործենք երկնային հանգիստը, մեղքից և վշտից մեր ազատագրումը լիակատար կլինի։ Այնտեղ մենք պիտի տեսնենք Տիրոջ փառքը և աննկարագրելի ուրախությամբ քայլենք նրա ներկայության մեջ, հավիտյան վայելելով նրա հետ հաղորդակցությունը։